Ողջույն սիրելիներս, այսօր պատրաստելու ենք շատ համեղ, տոնական և գեղեցիկ աղցան, որի անունն է դեղց։ Դե ինչ, սկսենք պատրաստելը։ Պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է 400 գրամ հավի եփած միս, ես օգտագործել եմ կրծքամիսը, 1 մեծ չափի գազար եփած և մանր քերիչով անցկացրած, 3 ճաշի գդալ քամած մածուն, 1 մեծ չափի եփած բազուկ, որը նույնպես արդեն իսկ մանր քերիչով անցեմ կացրել, և այստեղ կարևոր պայման, քերիչով անցկացնելուց հետո պետք է ջրային մասայից ազատվել, այսինքն քամիչով անցկացնել և նոր օգտագործել։ Այստեղ ունենք 100 գրամ ընկույս մանրեցված, 1 պաչ սխտոր ճզմած վիճակում, 1 թեյի գդալ աղ, 1/2 թեյի գդալ խմելի սունելի, 1/2 թեյի գդալ սև պղպեղ և 1/2 բաժակ մանր կտրտած համեմ, նաև ունենք նուշ, որը օգտագործելու ենք աղցանի մեջ։ Հիմա բաղադրիչների մի մասը կխառնենք իրար, ավելացնում եմ հավի միսը, ընկույզը և հիմա կավելացնեմ նաև կանաչին։ Ահա, սա մի կողմ դնենք և հիմա անցնենք մյուս բաղադրիչներին։ Արդեն իսկ նշեցի, որ օգտագործել եմ քամած մածուն, հիմա ավելացրեցի ճզմած սխտորը և համեմունքները։ Պետք է մի լավ խառնել, որպեսզի այս բոլորը լավ խառնված լինեն։ Իդեպ, ովքեր որ հետևում են իմ ալիքին, երևի նկատել եք, որ շատ ժամանակ ես օգտագործում եմ քամած մածուն։ Այս տարբերակով ավելի համեղ է և ավելի առողջարար է, բայց եթե ցանկանում եք, կարող եք փոխարինել մայոնեզով կամ թթվասերով։ Իսկ այդ դեպքում, եթե դուք փոխարինելու եք մայոնեզ կամ թթվասեր, խորհուրդ եմ տալիս ավելի քիչ քանակությամբ ավելացնել, որովհետև վերջում մեզ հարկավոր է, որպեսզի այս աղցանը այնպես լինի, որ կարողանանք ձև տալ, կլոր ձև, այսինքն գնդիկներ ստանանք։ Հիմա մի լավ կխառնենք և ես ցույց կտամ, թե ինչպիսի մասա պետք է ստանանք վերջնական մասում, որպեսզի կարողանանք գնդիկներ պատրաստել։ Ահա, և խառնեցինք, հիմա, ահա այսպիսի տեսք պետք է ունենա, տեսնում եք խառնված վիճակում։ Ինչու եմ քամած մածունը օգտագործում, որովհետև քամած մածունը ավելի խիտ է և ջրիկ մասա չունի և վերջնական տեսքը ավելի գեղեցիկ է ստացվում այդ տարբերակով։ Հիմա վերցնում ենք գդալով և գնդիկներ ենք պատրաստելու։ Նուշը դնում ենք մեջտեղում որպես կորիզ, գիտենք, որ դեղցի կորիզը նման է նուշի, և դրա համար օգտագործել եմ նուշը որպես կորիզ։ Հիմա մի փոքր ավելացրեցի, որովհետև ուզում եմ, որպեսզի դեղցը լինի ավելի մեծ, եթե ցանկանում եք ավելի փոքր լինի, ապա գնդիկները կարող եք ավելի փոքր պատրաստել։ Հերթով գնդիկները պատրաստում եք, ահա այստեղ ունեմ ես 4 գունդ և հիմա կանցնենք դեղցը պատրաստելուն։ Բայց նախքան դեղցը պատրաստելը, ասեմ, որ պետք է ավելացնենք բազուկին աղ և պղպեղ։ Գազարը արդեն իսկ համեմել եմ աղով և պղպեղով, բայց բազուկը չէի համեմել, դրա համար հենց հիմա արդեն իսկ համեմեցի և մի լավ կխառնենք, որպեսզի բոլորը լավ խառնված լինեն։ Այստեղ վերցնում ենք 1 ճաշի գդալ գազարից և տարածում այսպես սննդային այս թաղանթի վրա, և հիմա կվերցնեմ նաև բազուկից 1 ճաշի գդալ և նույն կերպ կտարածեմ սննդային թաղանթի վրա։ Պետք է այնպես տարածել, որպեսզի մի փոքր շրջանաձև տեսք ստանա, կարողանանք այդ գնդիկը մեջտեղում դնել և հավասարաչափ լինի, այսինքն մեկ կողմում բաց տարածք չլինի, մյուս կողմում ամբողջությամբ պատված լինի։ Ահա այսպիսի տեսք։ Հիմա գնդիկը դնում ենք մեջտեղում
Եվ այս սննդային թաղանթը կամանց վերև բարձացնելով, ահա ինչպես որ տեսնում եք, զգուշությամբ պետք է փակենք եւ ձեռքերի հպումով այդ գազարն ու բազուկը վերև ենք տանում եւ ամբողջությամբ այսպես հիմա պետք է փակենք։ Այս վերևի հատվածը այսպես ոլորում ենք եւ թողնում որպեսի մնա։ Եվ նաեւ մյուսներն էլ պատրաստում ենք նման կերպ, ինչպես որ արդեն իսկ տեսակ տեսանյութում, թե ինչպես ցույց տվեցի, բայց այս մեկն էլ ցույց կտամ, որպեսզի ավելի պարզ լինի, թե ինչ եք անում, որ վերջում ստանալու ենք այդ գեղեցիկ դեղձերը։ Ահա, սա էլ, տեսեք, մի փոքր ներքևից դեպի վերև ենք բարձացնում ամբողջ կողքերով, այսպես, բայց հիմա մենք տեսքը չենք տա դեղձի, այլ մի փոքր ավելի ուշ, պետք է տեղափոխենք սառնարան կես ժամ, ես շտապում էի կես ժամի փոխարեն սառցախցիկում պահեցի 10 րոպե, եւ 10 րոպե պահելուց հետո արդեն անցանք գործի եւ սկսում ենք գեղեցիկ տեսք տալ, այսինքն պատրաստում ենք դեղց, հիմա այսպես կողքերով այսպես ենք անում, տեսեք, մեջտեղի հատվածում էլ մի փոքր փոսիկ ենք անում, որպեսզի ավելի տեսքը նման լինի դեղցի։ Դե ինչ, ահա եւ մեր դեղցը համարյա պատրաստ է, վերջնական տեսքը տալիս ենք այսպես գեղեցիկ տերևը դնելով, մեր դեղցը արդեն իսկ պատրաստ է, կարող ենք վայելել այս համեղ ու գեղեցիկ աղցանը։ Երեխաները շատ հավանեցին, բոլորս էլ շատ հավանեցինք այս համեղությունը, կարծում եմ ձեզ էլ դուր եկավ այս գեղեցիկ աղցանը եւ դուք էլ կփորձեք, եթե փորձեք, մեկնաբանություններում անպայման գրեք, թե ինչպես է ստացվել ձեր մոտ այս աղցանը եւ արդյոք հավանել եք այն։ Եթե հավանեցիք տեսանյութը, սեղմեք լայք, եթե առաջին անգամ եք իմալիքում, սեղմեք բաժանորդագրման կոճակին, նաև սեղմեք զանգակոճակին, որպեսզի ստանաք ծանոթություն իմ նոր տեսանյութերի։ Շնորհակալություն, որ դիտում եք եւ մեկնաբանություններ գրում։ Ստեսություն, կհանդիպենք շուտով։